Ez Aremadian Hayastani Bedagan Herustade Sutyan Yeteri Lureru Hertagan Togarkum Ne Aysor Yeterov Aremadian Hayastani Nahankner Nushor Channeri Adırbecanagan Zinuji Hantsabor Gorzoghutyunner Artsakhi Mej Martu Iravunkneru Bashtmani Zeguitsa Hayastani Yev Artsakhi Mej Suriyaya Dotayn Hagortaktsutyan Masin Hamatsaynakrin Hayastani Hanrapetutyan Qaravarutyuna Hamatsaynutyun Tvadz E Երջանիկ են այն աշխերը, ովքեր ճունին քաղաքագրթություն, ոչնչացնող հարևաններ։ Մենք երջանիկներ ենք, Ռաֆիկ Քորթոշյան։ ՀԳ ներկայացուցիչներ եւ խումբը քաղաքացիներ Մագեն Բահանչաձեն գանխել Արցախի մեջ մշակութային ժառանգության աղավաղումը։ Ճանաչենք Արեմադյան Հայաստանի նշանավոր զավակներուն։ Իդալական բալացով ֆուտչիսի մեծ տահլիճի մեջ Անտոնի Արսլանը կներկայացնե դադիվանքի որմնանկարներու մասին քիրքը։ Արեմադյան Հայաստանի արևելյան շրջանները գսպաղեցնեն 164,000 քառակուսի կիլոմետր տարածք։ Տարածաշրջանին մեջ տեղը սպաղեցուցած է 14 նահանգ, որոնց կբատկանին Հակարին, Վանը, Արդահանը, Գարսը, Աղրն, Բաղեշը, Մուշը, Փյուրակնը, Մալատյան, Երզնգան եւ այլն։ Արեմադյան Հայաստանի մայրաքաղաք Կարինը 25,066 քառակուսի կիլոմետր մակերեսով տարածաշրջանի ամենամեծ քաղաքն է։ Կարինը նաեւ բռնազավթված Արեմադյան Հայաստանի ամենամեծ քաղաքն է։ Հայաստանի Հանրապետության Մարդու իրավունքներու պաշտպան Արման Թաթոյանն ու Արցախի Մարդու իրավունքներու պաշտպան Քեհամ Ստեփանյանը փետրվարի 14-16-ը փաստեր հավաքագրած են 44-օրյա պատերազմեն յետք Արցախի Հանրապետության թաղավարտ Գարմիր Շուգա, Աղավնո, Խրամորդ եւ այլ համայնքներուն մեջ մարդկանց իրավունքներու վերապերյալ։ Ինչպես տեղեկացանք Մարդու իրավունքներու պաշտպանի տարածած հաղորդակրութենեն, թաղավարտ եւ Գարմիր Շուգա քյուղերուն մեջ գրագոցները քյուղի ուղությամբ գրեթե ամենօրեն։ Ընդամենը մի քանի օր առաջ ադրբեջանական զինված ուժերը գրագահերթեր արձակած են փնագելի դուներու ուղությամբ։ Վնասված են դուներու բադեր, դանիկներ։ Գրագոցներու բահին դուներուն մեջ եղած են երեխաներ եւ կանայք։ Ադրբեջանական զինված ծառայողները անմիջապես այս համայնքներու փնագելի դուներու թիմաց են։ Ընդ որում, Արցախի մեջ գտնվելու ժամանակ անմիջականորեն համոզվեցանք ադրբեջանական հանցավոր արարքներու մեջ։ Մասնավորապես նշված է Արման Թաթոյանի եւ Քեհամ Ստեփանյանի տարածած հաղորդակրության մեջ։ Հայաստանի Հանրապետության Կառավարությունը հավանություն տված է 2021 թվականի մայիսի 14-ին Երևան քաղաքի մեջ ստորագրված Հայաստանի Հանրապետության Կառավարության եւ Սուրիայի Արաբական Հանրապետության Կառավարության միջև օթային հաղորդակցություններու մասին համաձայնագիրը վավերացնելու մասին Հայաստանի Հանրապետության օրենքի նախագիծի վերաբերյալ Հայաստանի Հանրապետության Կառավարության օրենսդրական նախաձեռնությունը Այս նախագիծի հեղինակները հիմնավորելու համաձայնագիրի նպատակն է երկու պետություններու համապատասխան տարածքներու միջև օթային հաղորդակցություններ հաստատելը եւ նման հաղորդակցություններու հետ կապված միջազգային համակորձակցությունը հնարավորինս խթանելը։ Համաձայնագրի վավերացումը կնպաստե երկկողմ կանոնավոր թռիչքներ ապահովելու, կխթանե երկկողմ տնտեսական գաբերուն։ Western Armenia TV-ի եթերով հայկական ճարտարապետությունը ուսումնասիրող հիմնադրամի փոխտնօրեն Ռաֆիկ Քորթոշյանը խոսեցավ Ադրբեջանի գոմե Արցախի զինաքրաված տարածքներուն պատմամշակութային արժեքներու վրայի հայկական հետկերու վերացման ուղված քայլերու մասին, ինչպես նաև Հայաստանի Հանրապետության եւ Արցախի իշխանություններու գոմե ի պատասխան հնչած արձագանքները։ Նշեց, որ այս բարակային Հայաստանի Հանրապետությունը լուրջ առաջընթաց ունի, քանի որ այս հարցին մոտեցավ Արդաքին գործերու նախարարության մագարտակով միջազգային ավելի լայն լսարանին ներկայացնելով խնդիրն ու անոր առավել կարևոր մանրամասները։ Անդրադարձավ նաև Վարդ քանթեսին ներկայացնելով այնտեղ դեղատրված նյութերն ու հրապարակումները։ Հասարակական գազմագերբություններու խումբը ներկայացուցիչներ, արցախցիներ, արցախյան 44-օրյա պատերազմեն յետք Ադրբեջանի վերահսկողության դականցած հայկական մշակութային հուշարձաններ ու ժագադակիրով մտահոգված քաղաքացիներ ցույց իրականացուցած են Մագի Հայաստանյան Քրասենյագի թիմած, բանցելով գանխել Արցախի մեջ հայկական մշակութային ժառանգության վերացումն ու նենքափոխումը։ Ցույցի մասնակիցներու ցուցանակներուն վրա գրված էր Թաթարեկ հովանավորել Արցախի մեջ մշակութային չարթը։ Հայկական մշակութային ժառանգությունը վտանգված է։ Դուք պատասխանատու եք Նախիջևան եւ Արցախի մշակութային չարթի համար։ Արեմադյան Հայաստանի մեջ Օսմանյան ճարտարապետության Թասական շրջանի մեծակույն ճարտարապետ Հայասկի ճարտարապետ Սինանը, որը կորդունեությամբ սկսած է Օսմանյան վերածնունդի պատմությունը, հաջող կամեմադեն իր ժամանակակից Միքելանջելո Բուենարոդի կամ հին հույն մաթեմատիկոս Էվգիլիդեսի հետ։ Հայկական ու բյուզանդական ճարտարապետական մտածողության եւ քմփետաշինության ավանդույթները շարունակող այս վարպետը մեծ ժառանգություն ցեկած է։ Այն որ վարպետը հայ էր, ապա ցուցած է նախորդ տարի 30-ականներուն սկսած Թուրք Ռասայի գանգը սահմանողներու շարժման շրջանակներուն։
Սինանի հայկական ցակում ունենալու մասին ապացույցներ բերած է նաև Հրանտ ինքը, որը լուրջ դժգոհություններով եւ խոսակցություններով առիթ դարձած է այդ երկրի ազգայնական ներուժշրջանին, նույն ամբողջությամբ հասանելի է մեր կայքին։ Փետրվարի 19-ին Իտալիայի Բելունո քաղաքի Բալացո Ֆուլչիսի մեծ դահլիճի մեջ հայկական արմատներով իդալացի քրող գիտնական Անտոնիա Արսլանը կներկայացնի ճարտարապետ Արազարյանի եւ վերականգնող Քրիստին Լամուրեի դադիվանք 1214 թվականին գառուցված կաթողիկե եկեղեցվո 1297 թվականին թվաքրված ոմնանգարներու բաբանությունն ու վերականգնումը քիրքը։ Այս մասին տեղեկացանք Իտալիայի մեջ Հայաստանի Հանրապետության դեսպանության թիմադեդրի են։ Երբ կմտածեմ դադիվանքի մասին, որտեղ ինձ բախտ վիճակվեց այցելել, բավական երկար կանգ կառնեմ, որպեսզի ամբողջ ուժով ընկալեմ անոր անհավատալի մթնոլորտն ու հոգևոր ուժը։ Անմիջապես կհիշեմ գեղեցիկ գրեթե անմարմին հրեշտակների պատկերները, գրած է Անտոնի Արսլանը քալիք քրքի ներազության մեջ։ Այսօրվա համար նախատեսած ենք այսքանը, հաջորդին ցեզի կներկայացնենք յար-յարը ստեղծագործությունը։ Դեսալովական ողջական դարբերակը ներկայացված Արևմտյան Հայաստանի Պետական Հեռուստատեսության պաշտոնական Գայքեչեն։ Մնացեք խաղաղությամբ։